Հույս տվող ժպիտներու կարիքը կա։ Հեղինակ մը ասաց է. Աստված թրչունին ուտելիք կուտա, բայց զայն իր բույնին մեջ չի դներ։ Արդ, ինչպես Աստված թրչունին ուտելիք կուտա, բայց երբեք ուտելիքը անոր բույնին մեջ չի դներ, այնպես ալ իր փրկությունը բոլորին շնորհած է, բայց մենք է, որ աղոթքով ու հավատքով զայն պետք է խնդրենք ու ձեռք ծկենք։